Սա Աստծո ծրագիրն է յուրաքանչյուր զավակի համար, պատրաստվի հափշտակման, պատրաստվել երեխաներ, լինել Աստծո զավակ, լինել Աստծո տաճար, սուրբ տաճար, եւ Հիսուս եկաւ երկիր, քարոզեց եւ ասեց. «Ապաշխարեցէք, երկնքի արքայությունը մօտեցել է»։ Հովհաննէս էլ քարոզեց. «Երկնքի արքայությունը մօտեցել է»։ Եւ մարդիկ եղան, այսպես հարցրին Հիսուսին, ես որ միշտ խոսել երկնքի արքայության մասին։ Ղուկաս ավետարան 17, 20 եւ 21 խոսքեր։ Ու երբ փարիսեցիներն իրեն հարցուցին, թէ Աստուծոյ թագաւորությունը ե՞րբ պիտի գայ, պատասխան տուաւ անոնց ու ըսաւ. «Աստուծոյ թագաւորությունը դրսէն եւ զատ բանով չի գայ»։ Ու պիտի չըսեն, թէ ահա հոս է կամ ահա հոն է, վասն զի ահա Աստուծոյ թագաւորությունը պիտի ձեր ներսը լինի։ Պիտի քո ներսը գա Աստուծոյ թագաւորությունը։ Դե արքան գա ներսը, ու դու պատրաստվես, ներսը կառուցվի, արքայի կյանքը կառուցվի, երկնքի արքայություն կառուցվի, սուրբ տաճար կառուցվես, հաղորդավող անոթ լինես։ Քույրեր, եղբայրներ, ի՞նչ է երկնքի արքայությունը։ Ասում Հիսուսին, ե՞րբ պիտի գայ այդ արքայությունը, որտե՞ղ է, ո՞նց պիտի գայ։ Ասին, Հիսուս ասաց, չէ, դրսից չի գալու, եւ զատ բանով պիտի ձեր ներսը գայ երկնքի արքայությունը։ Փառք Տիրոջ։ Մեր մեջ եկել է Սուրբ Հոգի, որ իմ ու քո ներսը պատրաստի, կառուցի երկնքի արքայություն, արքան ապրի մեր մեջ, արքան բնակվի մեր մեջ, արքան պատրաստի մեր ներսը երկնքի համար։ Արքան սա է ուզում անի։ Նկար տամ, գրված է այսպես։ Թեսաղոնիկեցիս թուղթ, առաջ Թեսաղոնիկեցիս 5-ի 23-ից։ Եւ ինքը խածան Աստվածը ձեր բոլորին սուրբ անի, ու ձեր բոլոր հոգին եւ շունչը, մարմինը անարատ պահի, մինչեւ մեր Տեր Հիսուսի գալու ատենը։ Հավատարիմ անիկա, որ ձեզ կանչեց, պիտի կատարի ա։ Սուրբ անի։ Աստծո բնակարան, երկնքի արքայություն, կենդանի քար շինվենք որպես հոգևոր տաճար, բնակարան։ Տանողը ինքը Սուրբ Հոգին է, քույրեր, եղբայրներ։ Եվ ասեց, դու դրսից չի գալու, դե ձեր ներսը գայ այդ արքայությունը։ Եվ մի տեղ ուզում կարդամ, Հռոմայեցիս թուղթ, Հռոմայեցիս թուղթ, 14 գլուխ, 17-18 խոսքեր։ Վասն զի Աստուծոյ արքայությունը կերակուր խմելիք չի, հապա արդարություն է, խաղաղություն, խնդրություն Սուրբ Հոգիով։ Քանզի եթե մեկն այս բաներով Քրիստոսին կը ծառայի, անիկա Աստծուն հաճելի է ու մարդկանց էլ գովելի։ Երկնքի արքայությունը ուտելիք խմելիք չի, դրսից չի։ Դրսից խլող հավատացած չի, արտանապես կերպարանք հագնել չի։ Իսկ գեղեցիկ ասեց, ասեց, որ նոր լաթի կտորը հինի վրա կակատան չեն անում, կակատան չի։ Մի քիչ սեր կմցնենք, մի քիչ դեռ խոնարհություն, չգիտեմ, մի քիչ կերպարանք, պիտի ձեր ներսը գայ այդ արքայությունը։ Որ մենք կերպարանք հագնենք, որ մեր բնակվի Քրիստոս, ապրի մեր մեջ Քրիստոս։ Այդ արքան գա մեր ներսը։ Սուրբ Հոգին մեր ներսը պատրաստի երկնքի արքայություն, քույրեր, եղբայրներ ջան, եւ ասում պիտի ձեր ներսը պիտի գա այդ արքայությունը, Աստծո արքայությունը, Աստծո թագավորությունը, այո, նախ խաղաղությունն է, արդարությունն է եւ խնդրություն Սուրբ Հոգին։ Եվ ուզում եմ ասեմ, մեր մեջ Սուրբ Հոգին մեր ներսը քարուքանդ անի ամեն ատամի բնությունը, ամեն մեղքի ճանապարհները, ամեն ադամական կառույցները, մեր մեջ ինքը կառուցի երկնքի արքայություն։ Որպեսզի մեր ներսը, մեր հոգին, շունչը մարմնանարատ դառնալու Սուրբ Հոգին։ Եվ երեցի երևաց, շատ անհրաժեշտ է մենք թույլ տանք, մենք կարող հարցնենք, ասենք, ոչ, եղբայր, ունենք, պահում ենք, ոչ չենք ուզում։ Տեսեք Սուրբ Հոգու գործը մեր մեջ, քրեր եղբայր ջան։ Ինչ ուզում է մեր Սուրբ Հոգին։ Քո մեջ ինչ է ուզում Սուրբ Հոգին։ Ինչ է եկել մեր մեջ։ Օտարալեզուն աղոթի միայն։ Մեր մեջ կառուցի երկնքի արքայություն։ Մեր մեջ պատրաստի, մեզ սուրբ անի, ինչպես Պետրոս առաքյալն ասում։ Եվ ձեր տաճով սուրբ եմ, դուք էլ սուրբ եղեք, ձեր բոլոր վարմունքների մեջ սուրբ եղեք։ Այդ ով պիտի անի դա մեր մեջ։ Եվ չուզում ենք սարքենք սրբություն, հագնենք, արտաքենք, կերպարանավորվենք, կարգադանով զբաղվենք, հավա մեր մեջ Սուրբ Հոգին այդ կառույցը անի։ Մեր մեջ ինքը եկել է դրա համար, մեզ սուրբ անի բոլորին, մեզ պատրաստի հափշտակման, քուրեր եղբայրներ, մեզ պատրաստի մեկանալ երկնքի հետ, մեզ պատրաստի ձուլվել Քրիստոսի հետ, մեր մեջ երկնքի արքայությունը գա մեր մեջ, այդ արքան գա մեր մեջ, բնակվի մեր մեջ արքան, այդ նոր կյանքը հայտնվի մեր մեջ, քուրեր եղբայրներ ջան, եւ գրված այսպես Եփեսացիս 4 գլխում, 22 խոսքից, այդ տեսեք ինչ ուզում անի Աստված մեր մեջ, մենք դի թույլ տանք, մենք դի ուզենանք, մենք դի մեկանանք Սուրբ Հոգուն ու դա մեր մեջից մենք հանենք, որպեսզի ձեր վրայեն մեկդի հանեք անձեր առաջվա վարմունքը պեղած հին մարդը, խաբեբա ցանկության ապականած։ Եվ ձեր մտքի հոգով նորոգվեցեք, եւ նոր մարդը ձեր վրա հագեք, որը Աստծո պատկերին պես է ստեղծված, արդարությունով ու ճշմարիտ սրբությունով։ Մեր հին Ադամի կյանքից, մեր մեղքի կյանքից, մեզ իսպառ մաքրի, մեզ իսպառ ազատի, հանեք ձեր վրայից ձեր առաջվա վարմունքի պես եղած հին մարդը, այն խաբեբա ցանկությամբ ապականվածը։ Քուրեր եղբայրներ ջան, այսօր սատանան ավելի ակատաղ է։ Մնացել երիտասարդությանը շատ ուժգին ա խաբում։ Ցույց տալով աշխարհի փառքը, այն կեղծ փառքը, այն կեղծ գեղեցկությունը, այն կեղծ հրապուրությունը, որ տանի կորուստ, քուրեր եղբայրներ։ Դե հիշեք, հիշեք Սամսոնին, ուխտավոր էր, երիտասարդ էր, դատավոր էր Իսրայելի մեջ, հե՞։ Բայց ինչ եղավ։ Ինչպես նա աչքը դարձրեց, ինչպես նա ցանկությունը դարձրեց այն Դալիլային, մինչև Դալիլա, Դալիլան երրորդ կինն էր։ Ասեց, իմ աշտին այդ կինը հաճելի է, արի գնանք ինձ ուզենք։ Այ պապա, մամա, եկել եք հետա։ Վերջապես, քուրեր եղբայրներ, դա չեմ զբաղվում կան, բայց դրվագ կա, ուզում ասեմ, որ սատանան ինչպես է մարդու սրտի ցանկությունը օգտագործում իր նպատակների համար։ Ձեր վրայից մեկդի հանեք անձեր առաջվա վարմունքի պես եղած հին մարդը, ցանկությունով ապականվածը, ես ու ատեցման մեր ցանկությունը։ Սամսոն ջան, ես ու դա քո ցանկությունը, քեզ ինչի հասցրեց։ Քուրեր եղբայրներ ջան, օգնի Աստված մեզ, մենք շատ վատ ժամանակ ենք ապրում, լեցվենք Սուրբ Հոգիով, լեցվենք ճշմարիտ սրբությունով, տեղ տանք Սուրբ Հոգուն, աղոթում ենք, հա, աղոթում ենք, բայց չկա Սուրբ Հոգու աղոթքը, չկա։ Սուրբ Հոգով մկրտված ենք, եկեղեցի ենք, բայց չկա այդ աղոթքի, այն կրակը չկա։ Թող գա, շարժի ներսը Սուրբ Հոգին, թող քարոզի Սուրբ Հոգին, նա պիտի անի մեր ներսը, պիտի համաձայնվես, միանաս իրան, համաձայնես, ասես, Տեր, համաձայն եմ, արա իմ մեջ քո կամքը, ու դու հրաժարվես այն մեղքի աշխարհից, ցանկալի բաներից, ով երիտասարդ, փախի այդ բաներէն ու գնա արդարության, խաղաղության են եղել։ Մենք պիտի փախնենք, որ երեխաները։ Դա մեր կողմն է։ Դա Սուրբ Հոգին ուզում դու, այո, քո այոն տաս իրան, ասես համաձայն եմ, Տեր, ու դու քայլ անես, դու գործի անցնես, դու մերժես աշխարհը, մերժես սատանի բաները, հանես դու անսեղան այդ ախտերը, քույր երեխաներ։ Այս վերջերս որ մի տեղ էի, հավատքը բրծավ, ընտանի մեծ հավաքույթ էր, և երկու նարկոման են եկել, ես չէի իմանում, ասում ուզում եմ երկու հոգի կա, ուզում եմ քեզ տեսնեմ, ուզում եմ քո հետ խոսեմ, առանձնացա վերջը սենյակում իրենց, այդ նարկոմանն այնքան են նարկոտիկով զբաղվում, մեկի աչքերի գույնը փոխվել էր արդեն։ Գիտի՞, ինչ կերպանք են դրանք արել։ Բայց Սուրբ Հոգին այդ մեղավորներին բռնում էր գերությունից, սատանայի ձեռքից, բերել եկեղեցի, քույր երեխաներ։ Այս տղաներն այնպես են ողբում, այնպես են ողբում, մենք ուզում ենք ազատվել։ Մենք ուզում ենք, որ պրծնի այդ կյանքը մեր մեջից, մենք Հիսուսին ենք ուզում։ Նրանք այդ օրը Սուրբ Հոգով մկրտան։ Նրանք այդ օրը Սուրբ Հոգով մկրտան։ Տիրոջ Հոգին քարուքանդ անում մեղքի կապանները։ Տիրոջ Հոգին ազատ անում նրանց ներսը, ով ցանկանում է, ով հոժարվում է, մեղքը մերժում է, իրենց այդ ուզում են հանգի այդ ամենը։ Անողը Սուրբ Հոգին է, պատրաստի ներսը երկինքի արքայություն։ Երկինքի արքայությունը կերակուր խմելիք չի, արդարություն է, խաղաղություն, խնդություն, Սուրբ Հոգիով։ Դե ասում է, որ կառուցի մենասը, քույրեր, եղբայրներ ջան, Աստծո խաղաղությունը, ինչպիսին է Աստծո խաղաղությունը, քույրեր, եղբայրներ, ինչպիսին է Աստծո խաղաղությունը, գրված է այստեղ Տիրոջ խոսքում։ Կողոսացիս 3-րդ գլուխ, 15 խոսքը։ Ու Աստծո խաղաղությունը մեր սրտի մեջ է թող թագավորել։ Թող գա մեր մեջ Աստծո թագավորությունը, Աստծո խաղաղությունը գա մեր ներսի։ Ձեր սրտի մեջ է թագավորել, որը դուք կանչվեցաք մեկ մարմնով ու գոհացող եղեք։ Աստծո թագավորությունը թագավորի ձեր ներսը, բնակվի ձեր ներսը։ Գա մեր մեջ այդ թագավորությունը, քույրեր, եղբայրներ ջան։ Իսկ Փիլիպպեցիս թղթում գրված 4:7-ում. Աստծո խաղաղությունը ամեն մտքէն վեր է, ձեր սրտերը, մտքերը Քրիստոս Հիսուսում կը պահպանէ։ Ահա Աստծո խաղաղությունը։ Նա է պահելու քեզ այդ օտար մտքերից, նա է պահելու քեզ աշխարհի ցանկություններից, մեղքին տանող ճանապարհներից։ Քույրեր, եղբայրներ, գիտեք, մեղքն է մարդը հավատով գործում։ Մարդը մեղքն է հավատով գործում։ Մարդը կյանքին հավատում է, այդ կյանքը գործում է, այդ կյանքը ապրում է։ Փոխի հավատը։ Փոխի հավատը։ Հավատարմության չկա քո առաջացած ցանկությունների մեջ, կյանք չկա։ Կյանքը Հիսուսի մեջն է։ Քույրեր, եղբայրներ ջան, հավատք ա պետք, հավատալ Ավետարանին, Աստծո խոստումներին, հավատալ Սուրբ Հոգուն, տեղ տալ Սուրբ Հոգուն, որ նա մեր ներսը պատրաստի երկնքի թագավորություն, սրբություն մեր ներսը պատրաստի, սուրբ սիրտ մեր ներսը ստեղծի, սուրբ կյանք գա մեր հոգու աշխարհի մեջ, սուրբ աչքեր, սուրբ միտք, սուրբ անի մեզ, բոլորին սուրբ անի ինքը մեզ։ Անողը Սուրբ Հոգին է, դու տեղ տուր Սուրբ Հոգուն, նա պիտի կառուցի։ Քույրեր, եղբայրներ ջան, մենք դրա կարիք ունենք։ Մենք ինչքան ուզես, ինչեր անենք, ինչպես սարքենք, Տիրոջը դա ձեռք չի տալիս։ Նա թող ես անեմ։ Ես պիտի շինեմ իմ եկեղեցին, որ դժոխքի դռները չկարողանան հաղթահարել նրան։ Ես շինեմ իմ եկեղեցիս։ Այս Սուրբ Հոգու շինարարությունը, Սուրբ Հոգու կատարածը, երկինքի արքայություն մեր ներսը շինելը, պատրաստելը, սրբացնելը, զորավոր է, ոչ մի սատանա չի կարող խախտել։ Որովհետև հեղինակը Սուրբ Հոգին է։ Ինչքան բան ա քանդվում մեր ներսը, մենք ենք սարքել, թող քանդվի, թող պարտվենք, թող սայթաքենք, թող փառավորվի, թող խայտառակվենք, բայց դե մեր մեջ փառավորվի, քույրեր, եղբայրներ ջան։ Այսօր ժամանակն է։ Միգուցե, չգիտեմ, ինչ օրեր կա վաղ այսօր մեզ։ Չգիտեմ։ Արդյոք այդպես կհավաքվենք այլևս։ Արդյոք այլևս այսպես մենք իրար կհանդիպենք, քույրեր, եղբայրներ ջան։ Ոչ ոք չգիտի, բայց այսօր ժամանակն է։ Մենք կապվենք Տիրոջ հետ, կապվենք Աստծո խոսքի հետ, կապվենք Սուրբ Հոգու հետ, լեցվենք Սուրբ Հոգով, տեղ տանք իրեն, մնացել կառույց անի Սուրբ Հոգին։ Ինչ որ կա խանգարող բաներ, թող քանդի Սուրբ Հոգին, մեզ սուրբ անի, ինչպես ինքը ցանկանում է, քույրեր, եղբայրներ, թող խայտառակվենք, թող պախարակվենք, թող մեր քիթը բեռնի, թող մարդիկ վրա այլ կարծիքներ ունենան, բայց եկի մեր մեջ փառավորվի։ Դա ուզում է մեր մեջ անի Սուրբ Հոգին, քույրեր, եղբայրներ, ու նա հեռու չի մեզանից։ Նա այս երեկո այստեղ է եկել, հանդիպելու մեզ, հանդիպելու մեզ։ Քանիսներ կան, որ հոժարվում ենք, քանիսներ կարիք ունենք Հիսուսի, որ ասենք՝ Տեր, համաձայն եմ, համաձայն եմ, արի իմ կյանքի մեջ, համաձայն եմ, Տեր, ներսս կառուցի, քո ցանկությունը ներսս կատարվի, Աստված իմ, համաձայն եմ։ Ինչ կա ներսս, որ քեզ դուր չի գալիս, քանդի, համաձայն եմ, ինձ ձեռք ազատի լովին այս աշխարհից, ինձանից ազատի։ Ես եմ քեզ խանգարողը, Հիսուս ջան, ինձ ազատի, խոնարհվի նրա առաջ, սարդացի առաջ, ինքը բարձրանա քո կյանքի մեջ։ Փառք Տիրոջը, մենք դրա մենք կանչվել, քույրեր, եղբայրներ, ակնթարթ կլինի, ակնթարթ կլինի հանկարծ, անսպասելի կլինի, երկինքը գնալ համար, քույրեր, եղբայրներ, անսպասելի, իսկ այսօր ժամանակ ունենք դեռ։ Ինչ տա քեզ խանգարում, բե Տիրոջ առաջ։ Ինչ ունես պրոբլեմ, բե Հիսուսին։ Ինչ տա քեզ այսօր կրծում, տանջում, ինչ մեղք կա, բե Տիրոջ երեսի առաջ։ Դա իմ թանկ ես, քան քո գործած մեղքը, մի վախցի մեղքիցը։ Մի նայ քո վիճակներին, որ դու շատ պակաս ու թեր ես, նայի Հիսուսի, վստահի իրան, նա միայն որ քեզ հասկանում է, կա շատ մարդիկ քեզ չհասկանան, կա շատ մարդիկ քո հոգուդ աշխարհը չթափանցեն, բայց կա մեկը քեզ հասկացող, նցը բաց իրա առաջ, և իրան ցանկացի, արի իմ կյանքի մեջ, իմ Աստված, արի իմ հոգու մեջ, Սուրբ Հոգի, շարժի ներսս, բժշկի ներսս, ազատել ամեն կապաններից, ես համաձայն եմ, Տեր։ Կանի Սուրբ Հոգին, կգա ու կանի Սուրբ Հոգին։ Հիսուս ասեց, դե ես գամ ու պիտի բժշկեմ քո զավակին, դե ես գամ, ես պիտի հայտնվեմ քո տան մեջ։ Այսօր իմ ու քո հերթն է, քույրեր, եղբայրներ ջան։ Տերը ներկա է այստեղ։ Նա այստեղ բոլորիս նայում է, գիտի ով ես դու, շատ լավ գիտի, գիտի քո տկար վիճակը, ընկած, անկարող, բայց այդ ախպան ուզում ես գամ ես, ուզում ես կատարեմ, ուզում ես հանձնվես ինձ, ուզում եմ որ ներսդ կառուցեմ երկնքի արքայություն, գամ քո մեջ, փառավորվեմ քո մեջ, երևամ քո մեջ, մարդը որ քեզ տեսնեն, ինձ տեսնեն քո մեջ, քո կյանքը փոխված լինի, աղ գա ներսդ, համ լինի ներսդ։ Նա կարող է հրաշք անի, քույրեր, եղբայրներ, մենք պիտի կասկած չունենանք իրա վրա, պիտի մեր վրա մենք կասկած ունենանք, Տեր, օգնի, օգնի, օգնի։ Չեմ ուզում շատ երկարացնեմ, կանգնենք աղոթքի, քույրեր, եղբայրներ, որովհետև բանանք Տիրոջ առաջ։